Ժողովուրդ ջան, ուշադիր եղեք այս заправքեն Էջմիածին Երևան ճանապարհի վրա է գտնվում, հեսա ցույց կտամ հատվածը։ Так։ Այսպես տեսակ արդեն 160 դրամը որ դրել են։ Այնա պլակատն էլ այնտեղ է։ Ուրեմն չգիտեմ որ տեսչականն է ստուգում, այս заправքեն շատ կասկածելի շոչիկը ունի։ Իմ մեքենայի մեջ բավական է չափով հեղուկ գազ կար, բայց իրանց մոտ ցույց էր տալիս 50 համարյա 48 լիտր, ասենք ձեն չանեի, երևի մի 60 լիներ, 53 լիտրանոց բակը լցներ։ Այսինքն այս заправքեն ժողովուրդ ջան պետք է ստուգվի։ Քանի որ շատ-շատ մեծ է կասկածները, որ իրանք արդար են։ Ասենք իրանք գին են իջացրել, բայց այդ գին իջացումը այլ ոչինչ է, եթե իրանք շոչիկը թույլ են տալիս, որ սխալ աշխատի։ Ես հետևողական եմ ելնելու այդ заправքի հանդեպ։ Հետևողական միշտ կամերայի տակ արդեն լցնելու եմ։